Ադրբեջանցիների կողմից տեղային բախումներ սադրելու հավանականությունը բավական մեծ է, ինչի մասին վկայում է հակառակորդի զինտեխնիկայի տեղաշարժը, դրանց կուտակումները կամ ադրբեջանական լրատվամիջոցներում տեղ գտած տեղեկատվությունը։ Ռազմական փորձագետ Վիտալի Մանգասարյանի փոխանցմամբ ադրբեջանցիները պատերազմից հետո սահմանային տարբեր հատվածներում հատուկ նշանակության ստորաբաժանումներ են կազմավորել ու զորամասեր ձևավորել։ Դրանք Թուրքիան վերապատրաստում անցնելուց հետո տեսական գիտելիքները նաև գործնականում են կիրառում հայ-ադրբեջանական կամ արցախա-ադրբեջանական սահմանին։ Ինչ վերաբերում է բանակի վերակազմավորմանը, ապա ռազմական փորձագետը համաձայնում է. 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի զինված ուժերը այո մեջքն ուղղելու կարիք ունեն, բայց նույն ռեաբիլիտացիոն փուլում է նաև ադրբեջանական զորքը, ու դա է պատճառը, որ Ադրբեջանը կխուսափի լայնամասշտաբ պատերազմից, բայց տարբեր ուղղություններով, օրինակ դիվերսիոն հարձակումները չեն բացառվում։ Զրույցի մանրամասները տեսանյութում. Լոկալ բախումների հավանականությունը այս պահին բավականին մեծ է եւ իրենց շարժերի, տեխնիկաների եւ տարբեր լրատվամիջոցների մոնիտորինգի վերլուծությունը հենց դրա մասին է խոսում, որ իրենք այս փուլում ձևավորել են տարբեր զորամասեր, տարբեր հատուկ նշանակության ստորաբաժանումներ են բացել սահմանային տարբեր հատվածներում, եւ այդ ստորաբաժանումները Թուրքիայում վերապատրաստում անցնելուց հետո նրանք, այսպես ասած, պրակտիկայում իրենց գործողությունները պետք է արդեն իրականացնեն, եւ տեսական մասը ավարտելուց հետո փորձելու են նաեւ գործնական փուլում։ Բա Մանգասյան, դուք ասում եք, որ մենք համարժեք հակահարված չենք տալիս գուցե որոշ դեպքերում, բայց մի բան էլ երևի պետք է հաշվի առնենք, որ պատերազմից հետո մեր բանակը դեռ կազդուրվելու, այսպես ասած, խնդիր ունի, եւ երկրորդը, այստեղ դերակատարում ունեն արդեն ռուս խաղապահները, եւ որը պետք է լինի նրանց դիրքավորումը, հա, ինչպես պետք է, այսպես ասած, իրենց պահեն։ Տեսեք, մենք հենց այդ հանգամանքից էլ պետք է օգտվենք, որ ռուս խաղապահների ներկայությունը ինչ որ իմաստով մեր համար խաղաթուղթ պետք է հանդիսանա, եւ հարմար առիթների մենք պետք է ամեն ցանկացած ռեսուրս օգտագործենք, եւ շատ լավ հասկանալով, որ ռուս խաղապահների ներկայությունը լայնածավալ գործողությունների հավանականությունը բնականաբար փոքրացնում է, իսկ լոկալ բախումների դեպքում մենք պետք է այդ ֆակտորն էլ օգտագործենք, հաշվի առնենք եւ փորձենք ի նպաստ մեզ տարբեր գործողությունների միջոցով կարողանանք խնդիր լուծել։ Եթե մենք խոսում ենք կազդուրվելուց, ադրբեջանական բանակն է լուրջ կազդուրման խնդիր ունի, նրանք ռեաբիլիտացիոն լուրջ փուլ են այս պահին անցկացնում, եւ ես չեմ կարծում, որ թուրքական մոդելի ինտեգրման իրենց այս պրոցեսի ժամանակահատվածում նրանք կգնան լայնածավալ պատերազմի, բայց լոկալ տարբեր ուղություններով, լոկալ դիվերսիոն, չգիտեմ, հրետանային տարբեր միջոցների օգտագործումով նրանք տարբեր ուղություններով փորձելու են ամեր զգոնությունը ստուգեն, համ մի հատ հասկանան ընդհանրապես ինչ խնդիրա կարողանում էս պահին իրենց բանակի տարբեր ստորաբաժանումները լուծեն եւ այլն։ Իսկ մենք նույնպես պետք է կարողանանք այդ ամեն ինչը իրականացնել, որպեսզի վաղը մյուս օրը, եթե նրանք մարտական լոկալ գործողություններ են սկսում, մենք եթե ամեն անգամ նստենք նայենք, թե ոնց է ավարտվելու եւ ինչ դրական ոչ մի տեղաշարժ, ոչ մի գործողություն մեր կողմից չի ելնելու, պարզ չի, որ ավելի են ոգևորվելու, այլ ավելի մեծացնելու են ճնշումը տարբեր ասպարեզներում։